মাবরেক আর্চম মার্কোসিয়ান Armenia TV-ի ամանորը Դուբայում, ֆիլմում Դուբայի փողոցներից մեկում բոլորովը ցուկ եք վաճառում, որ փողոցի վրա եք կանգնած։ Ալմահլահնը, ալմահլը անունը։ Ուր գցեցին։ Կաֆի շատ։ Ոչ շատ լավ կփախնեի։ Նման մարդ ու հյուր կհրավիրեն։ Հանգար չկտրեք էս իմացածը։ Շատ անամոթն եմ ես, էսը իմ համար է ամոթ։ Այս շաբաթ մեզ հյուր է եկել Արտյոմ Մարկոսյանը։ Ես ինձ գիտեմ, շաբաթ օրը 22:30-ին։